Ոնց եք սիրելի հետևորդներ, ասի մի հատ տարվա վերջում միասին ամփոփենք մեր ու ձեր անցկացրած 21 թիվը, ով մինուսով դուրս եկավ 21 թվից, ում պլուսներ բերեց, օրինակ ամենավերջին պլուսը ամենաթարմը, Փարիզից եկավ, Քամու տեսքով. Շնորհավորում եմ, շատ լավ երգեր, շատ էլ լավ կատարեց. Բայց ինչ իմանար փոքրիկ Մալենան, որ հաղթանակը վերցնի գա Երևան, պարզվելու է, որ Երևանը քաղաքապետ չունի արա։ Ես նա կորցրեցի, ես մնացի առանց այսօրվա Մալենային։ Բայց ինչ ուզում եք ասեք, մարդը ավտոբուսները բերեց, սքեյթ պարկը սարքեց, վերելակները փոխեց, նոր գնաց։ Մենակ այս ամեն ինչում մի բան պարզ չի, այս պատմության մեջ ի վերջո ովքեր էին սևերը, ովքեր էին սպիտակները։ Սպիտակները իմն են։ Հապա տենց էլ ասա հասկանանք այդ ցավը տանը, բայց սևերը ո՞ւմն է։ Սևերն էլ այմա։ Աշոտ ստոպտուն հավաքվան գնացին կարա։ Մի խոսքով հավաքվան գնացին։ Ոնց որ ասելա մի հատ միջին վիճակագրական հայ, այս քաղաքականությունը լրիվ պոլիտիկա է։ Բայց 21 թվին բացի այս ամեն ինչից, այլ մշակութային միջոցառումների պակաս էլ չեղավ։ Օրինակ մենակ մենք 21 թվին 5 նոր ներկայացում ենք հանձնել հանդիսատեսի դատին։ Նոր պրոբլեմ, ամուսնացավ, sold out update, ասի ասեմ չասեք չասեց և վերջինը 21 պլուս, իմիջ այլոց 21 պլուս ներկայացմանը ամանորյա ստենդափին, դուք էլ կարող եք ներկա գտնվել, խնդրում եմ օրերը ֆիքսեք։ 2022 թվականի հունվարի 7-8-9, իսկ հանդիպման վայրը ամփոփ Սունդուկյանի անվան թատրոն, ակադեմիական, ոյ կներեք, ակադեմիական թատրոն։ Մեծ սիրով կսպասեմ։ Ես էլ բոլորիդ։ Սիրելի հանդիսատես, ամանորյա 21 պլուս ստենդափ կատակերգության վերջին ներկայացումները կարող եք դիտել հունվարի 7-ին, 8-ին և 9-ին ժամը 19:30-ին Սունդուկյանի անվան թատրոնում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը հետևյալ հեռախոսահամարով։ Սիրով կսպասեմ ձեզ։